երևի թե ամենագեղեցիկ, ամենասպասված, ամենացանկալի օրերից մեկն է՝ երեխաների իրավունքների պաշտպանության օրը, որը նշում ենք միասին։ Բոլորս էլ այդ օրը մի փոքրիկ երեխա ենք դառնում, արթնացնում ենք մեր միջի երեխային։ Իրականացվում է մի շարք միջոցառումներ, որոնք նվիրված է երեխաների իրավունքների պաշտպանության իրազեկմանը։ Դրանք իրականացվում են նկարչության տեսքով, երգերի տեսքով, խաղերի տեսքով, պարերի տեսքով։ Յուրաքանչյուր երեխա նկարում է իր պատկերացումները իր իրավունքների մասին։ Յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ լցված է եղել երեխաների խինդ ու ծիծաղով, երեխաների մասնակցությունը, ծնողների մասնակցությունը, ամբողջ թիմի մասնակցությունը հասցրել է այս գեղեցիկ տոնին։ Իհարկե, տարեցտարի էլ ավելի իրազեկված են լինում մարդիկ, ծնողները, նույնիսկ երեխաները գիտեն, կարծում եմ, իրենց իրավունքները ու կարծում եմ, այս սերունդը կարողանում է պաշտպանել իր իրավունքները։